Եվ այսօր ուղիղ եթերով հանդես եմ գալիս, խնդրեմ կարող եք զանգարել, ես կփորձեմ պատասխանել ձեր հեռախոսազանգերին։ Անցյալ շաբաթ, երբ ես խոսեցի սինուսիտների մասին, այսինքն դեմքի տարբեր խորոչների, բորբոքումների մասին, չկարողացա ձեզ ցույց տալ այն կետերը, որոնք կարող եք տանը օգտագործել երկու նպատակով. Մեկը, ընդհանրապես լավացնելու ձեր շրջանառությունը դեմքի վրա և հատկապես այդ խորոչների շրջանում, և երկրորդը, եթե պրոբլեմ է առաջանում, ապա այդ պրոբլեմներից ձերբազատվելու նպատակով կարելի է օգտագործել այս կետերը։ Ուրեմն, քանի որ մեր հիմնական խորոչները գտնվում են մեր ճակատային մասում և մեր վերին ծնոտի շրջանում, քթի աջ և ձախ կողմերում, ապա կան բազմաթիվ կետեր դեմքի վրա, որոնք կարող եք դուք տանը օգտագործել, սեղմել և կամ մասաժանել, ես կբացատրեմ երկուսն էլ ինչպես անել, որպեսի ընդհանրապես օդափոխությունը, շրջանառությունը լավանա, և երկրորդ դեպքում բուժական նպատակով, ոչ թե կանխարգելման, այլ բուժական նպատակով օգտագործեք այդ կետերը, որպեսզի այդ բորբոքային երևույթները, որոնք տեղի են ունենում այդ խորոչներում, բորբոքային երևույթների հետևանքով առաջացած լորձը, հեղուկները, արտադրությունը կարողանա դուրս գալ և բնականաբար թեթևացնի ձեր վիճակը, քանի որ այս սինուսիտների հետևանքով, սինուսների բորբոքման հետևանքով կարող են առաջանալ և գլխացավեր, և դիսկոմֆորտ դեմքի շրջանում, ցավ, ընդհանրապես դեմքի հատվածում, աչքերի հետևում ցավեր, և բացի դրանից կարող է դժվարանալ մեր քնելը, դժվարանալ մեր շնչելը, դժվարանալ ուտելը, ձայնը կարող է փոխվել, համի զգացողությունը կարող է կորցնի մարդը, հոտառությունը կարող է կորցնել։ Ես անցյալ հաղորդման ժամանակ այնքան շատ սիմպտոմներ ասեցի, որ կարիք չկա կրկնելու այսօր, եթե դուք հիշում եք, դիտել եք այդ հաղորդումը, ապա կարող եք հիշել դրանց մասին։ Ես ուզում եմ ձեզ ուղղակի ներկայացնել այդ մի քանի կետերը։ Ուրեմն, առաջին հերթին, եթե խոսքը գնում է հար քթային խորոչների մասին, դրանք վերին ծնոտի մեջ են, և երբեմն այդ խորոչներն են բորբոքում, երբեմն էլ կարող են բորբոքվել վերին ծնոտի ատամները, ունեն այսպես կոչված ալվեոլաներ, և այստեղ ևս կարող է բորբոքային երևույթ հայտնվել։ Ընդ որում ասեմ, որ բորբոքումը ինքնին ներկայացնում է արյան անոթների լայնացում, որի հետևանքով լայնացած արյան անոթների պատերում առաջացած անցկերի միջոցով դուրս է գալիս հեղուկը, առաջանում է բորբոքային հեղուկի կուտակում լորձաթաղանթներում։ Եթե ասենք ալերգիկ երևույթ կա, կամ եթե ասենք վիրուսային հարցակում է կամ բակտերիալ հարցակում է լինում, կամ ասենք քիմիական որևէ ինչ-որ տոքսիկ, ինչ-որ թունավոր քիմիական նյութեր ենք ներշնչել, ապա այդպիսի ժամանակ կարող է նաև առաջանալ լորձաթաղանթի բորբոքում և նաև լորձ արտադրվի, այսինքն ոչ միայն անոթներից կարող է ջրի հոսք լինել դեպի այս լորձաթաղանթը, այլև կարող է նաև լորձ արտադրվել, լրացուցիչ, և ավելի սկսի խցանվել և ուրեմն այդ սինուսները, և սինուսներից դուրս եկող խողովակները, և դրա համար այս Եվստախյան փողի հետ կապված նաև ոչ միայն բորբոքում կարող առաջանալ, այլև կարող է գնալ դեպի միջին ականջ և առաջացնել ականջի հետ կատարվող պրոբլեմներ։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք այս կետերը օգտագործենք։ Ուրեմն, առաջին հերթին, տեսեք, ձեր քթի, այստեղ քթի, ուրեմն այս մասը կա, որ քթանցքներն են, չէ, այս քթանցքների ներքին, ներքևի հատվածից մի փոքր, որտեղ որ սովորաբար ծալք է լինում, հա, այս նույն ուրեմն մակարդակի վրա դուք կարող եք սխմել այդ եռանկյունաձև այդ փոսիկի մեջ, և այդ եռանկյունաձև փոսիկը, եթե դուք սեղմում եք, անպայման փորձեք գտնել որևէ ցավոտ ավելի կետ, որովհետև հաճախ այդ ցավոտ կետն է, որ համապատասխանում է այն կետին, որը պետք է մենք սեղմենք։
Հիմա դուք ինքներդ հիմա ինձ հետ կրկնեք, ես այսօր ժամանակ կտրամադրեմ, բավական դանդաղ կանցկացնեմ այս հաղորդումը, որպեսզի մենք կարողանանք միասին անել, գոնե միասին դուք ինձ տեսնելով, եթե կարողանաք կատարել, ապա կարծում եմ, որ ձեզ ավելի օգտավետ կլինի այս հաղորդումը։ Ուրեմն երկու մատով գտնենք այս փոսիկը, ուրեմն դա այտոսկրի և քթի անցքի միջև եղող փոսիկն է։ Եվ կարող եք շխորը շունչ քաշել, որում մատները, որ դուք պիտի սեղմեք, պետք է լինեն քթանցքների երկու կողմերում, բայց սեղմելու եք դուք դեպի ներս և դեպի վերև, այսինքն անկյան տակ եք սեղմելու, մոտ 45 անկյան տակ սեղմեք։ Ուրեմն խորը շունչ քաշենք, եթե դուք ձեր աչքերը փակեք, ապա այդ ժամանակ ավելի շատ կկարողանաք կենտրոնանալ և զգալ, թե դուք ինչ եք անում։ Աչքերը բաց ժամանակ մի փոքր ավելի դժվար է, որովհետև տեսողական տարբեր, ասենք, տեսադաշտերը խանգարում են։ Մի խոսքով խորը շունչ ենք քաշում և սկսում ենք արտաշնչելով սեղմել։ Դանդաղ սեղմում ենք և պատկերացրեք, որ եթե դուք ցավ ունեք, այդ ցավը դուրս է գալիս, դուրս է գալիս ձեր շնչառության ընթացքում, մոտ 20 վայրկյան կարող եք պահել, հետո արդեն 20 վայրկյանից հետո կարող եք դանդաղ թողնել հանգիստ և հեռացնել ձեր ձեռքերը։ Ընդհանրապես կարող եք պահել մինչև 3 րոպե, կարող եք սեղմած պահել։ Երկրորդ կետը շատ մոտ է այդ կետերին, ես հիմա ցույց կտամ և մենք միասին երկու կետերը միաժամանակ կսեղմենք։ Ուրեմն երկրորդ կետը, դա եթե դուք ուղիղ եք նայում, հիմա ես նայում եմ ուղիղ էկրանի վրա, երբ ուղիղ նայում եք, որտեղ որ բիբերն են, այդ բիբերից դեպի ներքև, եթե մեջտեղը նայող բիբերից դեպի ներքև այսպես մի ճանապարհ ստեղծենք, մի ուրեմն գիծ գծենք, գալիս հատում ենք մեր այդ օսկրին և այդ օսկրերի տակը փոսիկներ կան։ Ուրեմն նորից խորը շունչ քաշեք և սեղմում ենք այս այդ օսկրերի այս կետերը, հենց այդ օսկրի տակ ընկած կետերը։ Ընդհանրապես, եթե մատով սեղմեք, դուք ինքներդ կնկատեք, որևէ մի տեղ կա, որ ավելի ցավոտ է լինում։ Պետք է ասեմ, որ սեղմելու ժամանակ կարիք չկա այնպես ուժգնությամբ սեղմեք, որ ձեզ ցավ պատճառեք, այստեղ հարցը ցավ պատճառելու մեջ չէ ամբողջ այդ իմաստությունը։ Ցավը անպայման կգա, բայց դա պետք է քաղցր ցավը լինի, հասկանում եք, որ դուք ուզում եք սեղմել, ուզում եք այդ ցավը, չէ՞ կան այդպիսի ցավեր, օրինակ հաճախ լինում է, երբ մեր նստատեղի վրա, քանի որ մեր sciatic nerve-ն է, այսպես ուզում ենք սեղմած լինենք, ցավ է նորից, բայց ինչ-որ քաղցր ցավ է, դա ցանկալի ցավ է, այդպես մազոխիստական բաներ չեմ խոսում, ուղղակի այդպիսի ցավ է լինում։ Ուրեմն այդ օսկրի ներքևի մասում գտեք այդ կետը, որը համարյա թե նույն մակարդակի վրա է, ինչ որ առաջին կետն է, ես ասում, այս առաջին կետը հաստահու 23-րդ կետներ, վերջի կետներ, իսկ այստեղ մեր ստամոքսի 3-րդ կետն է, այսպես ասած։ Ուրեմն նորից մատերով հիմա խորը շունչ են քաշում, նորից սեղմում ենք և փորձում ենք պատկերացնել, որ ցավը դուրս է գալիս մեր արտաշնչած օդի միջոցով։ Ուրեմն սկսեցինք, և հիմա դուք կարող եք այս երկու կետերը միաժամանակ սեղմել, ուրեմն միջն է մատով սեղմեք այս հաստահու 23-րդ կետը և ցուցամատով սեղմեք այդ մյուսը, այսինքն մենք երկու մատերը կարող ենք օգտագործել միաժամանակ և էլի երկուսի դեպքում էլ ուրեմն մենք սեղմում ենք այդ տարածությունները, այստեղ փոսիկ է, այստեղ էլ ներքևում գտնվող կետ է։ Ուրեմն այս կետերը երբ դուք սեղմում եք, եթե օրական մի քանի անգամ, մի երկու, երեք անգամ, չորս անգամ դուք դա անեք և կամ անեք ամեն անգամ մոտ 3 րոպե պահեք, ապա եթե չունեք սինուսիտ, ուրեմն ամեն դեպքում սինուսների վիճակը կարող է բարելավել և եթե պիտի ինչ-որ մի բան սկսվեր, ապա դուք կարող եք կանխարգելել այդ սկիզբը, իսկ եթե կա հիվանդություն, ապա դա կարող է նպաստել, որ սինուսները սկսեն, տեսեք ինձ մոտ արդեն բացվում է և սկսում է ինչ-որ հարտադրություն սկսվել,
որ ես զգում եմ, որ ծորում է նաև ուրեմն իմ կոկորդից։ Մեկ ուրիշ ուրեմն կետ կա նաև այս մեր ուրեմն մեջտեղում, մենք ունենք մեկ կետ, բայց դրա մասին հետո կխոսեմ, այս մեջտեղի կետը կպահենք մենք յոգայի վարժություն որպես օգտագործելու համար, բայց հիմա ուրեմն այս քթարմատի երկու կողմերում կետեր կան, այ գտեք այդ երկու կետը, կարող եք երկու ցուցամատերով գտնել, կարող եք գտնել ցուցամատով եւ բթամատով մի ձեռքի, իհարկե ցանկալի է երկուսով, գտեք նորից ցավոտ որևէ մի կետ, այսպես, եւ նորից փորձեք սեղմել, նորից ուրեմն սեղմում եք, պահում եք, ես բնականաբար չեմ կարող 3 րոպե պահել, և թուլացնում ենք։ Նույն հաջողությամբ կարող ենք անել ներքևի կետը, ուրեմն ակնակապիճի, սա մեր ակնակապիճն է, ակնախորոչն է, որտեղ աչքերն են նստած, ակնակապիճի ուրեմն այս անկյունը վերին սեղմեցինք, նույնիսկ կարող եք դուք այսպես սեղմել դեպի վերև, այ հիմա փորձեք սեղմել և կզգաք, որ ինչ-որ ցավ կա, չէ, այստեղ կան ներվեր և մենք փորձում ենք այդ ներվերի միջոցով, մենք փորձում ենք ներվավորված ուրեմն անոթները լայնացնել, նեղացնել, շրջանառությունը լավացնել, ուրեմն սեղմում ենք այդպես, հետո սեղմում ենք ներքևինը, ակնակապիչի արդեն ներքևի հատվածը, նույն ձևով կարող եք սեղմել, կներեք, ես տեսնում եմ, որ դուք զանգարում եք, բայց փորձում եմ վերջացնել այս հաղորդումը այսպես, շարունակեք զանգարել, ես կպատասխանեմ, ես արդեն բազմաթիվ զանգեր ունեմ, որ չեմ պատասխանում, ամեն դեպքում խնդրում եմ մնացեք գծի վրա, այդպես սեղմեցինք, հիմա գալիս ենք դեպի մեջտեղը, այս ակնակապիճի շուրջը շատ կարևոր կետեր կան, որ դուք կարող եք օգտագործել, եւ գիտեք ինչ, մատով եթե դուք սահեցնում եք ձեր ձեռքը, ահա նորից ուրեմն կգտնեք մի ուրիշ կետ, այս մյուս կետը գտնվում է, եթե մենք ներքևի ակնակապիճի այս ներքևի շերտը բաժանենք կեսի եւ այս կեսն էլ բաժանենք կեսի, ուրեմն արտաքին 3/4 կամ արտաքին 1/3 կամ ներսից հաշված 3/4 այս հատվածում եւս կա։ Նորից եմ խնդրում, մնացեք գծերի վրա, հենց այդպես մնացեք գծերի վրա, ես հիմա կվերցնեմ։ Ուրեմն այստեղն էլ սեղմում ենք, տեսնում եք ինչպիսի ցավ կա նորից, հետո գնում ենք դեպի աչքերի այս հատվածը, ոչ թե քունքերը, ես քունքերի մասին չեմ խոսում, ես խոսում եմ ակնակապիճի եզրերի մասին, այս եզերքում եւս սեղմում ենք, եւ թողնում ենք, ընդհանրապես բացի սեղմելուց դուք կարող եք ակնա, գիտեք մի անգամից այսպես արթուն աչքերը, բավական արթուն, նույնիսկ ինձ մոտ այդ զգացողությունը հիմա կա, ուրեմն բացի սեղմելուց դուք կարող եք նայել անել մասաժ, մասաժը շատ նպաստավոր միջոց է, մանիպուլյացիա այսպես ասած, որը կարող է լավացնի արյան շրջանառությունը տվյալ հատվածը, իսկ քանի որ այստեղից ներվ է դուրս գալիս եւ ընդհանրապես մեր աչքը, ճիշտ ասած, 4 ներվեր են ներվավորում, չէ՞ որ պետք է աչքը դեպի ներքև նայ, վերև նայ, դեպի կողք, դեպի դուրս, պետք է կարողանանք պտտեցնել, պետք է աչքի բիբը լայնանա, նեղանա, բացի դրանից ունենք օպտիկ ներվ, այսինքն բազմաթիվ ներվեր կան, որոնք աչքի հետ կապված են, եւ մենք տարբեր կետերի միջոցով կարող ենք ուրեմն լավացնել նաեւ տեսողությունը, միաժամանակ նպաստելով այդ սինուսիտներին։ Բացի դրանից մասաժը կարող եք դուք անել այս ձեր հոնքի վերևով, այսպես կամած մատերով մասաժ արեք, եւ կարող եք շրջանաձև մասաժանել այդ բոլոր կետերը, որ ես հայտնեցի, եւ այսպես կարող ենք հարմ վիճակում գտնվել։ Ուրեմն դեմքի վրա գտնվող եւս մի կետ եմ ուզում
ձեզ հուշել, դա ուրեմն քթի եւ վերին շրթունքի մեջտեղում կետ կա։ Իհարկե ինքը ամիջապես մեջտեղում չէ, այլ 2/3-ն է ներքևից հաշված, եթե 3 մասի բաժանենք, ապա հենց քթի տակի այդ 1/3 հատվածն է ներքևից 2/3-ը, բայց բնականաբար եթե դուք օգտագործեք ձեր եղունգը, դա արդեն ամբողջովին կարող է ընդգրկել այդ հատվածը։ Ուրեմն եթե դուք եղունգով սեղմում եք, սա սինուսիտի համար էլ է նաև, բայց նաև զգոնություն տվող ուրեմն կետ է։ Եթե դուք քնատեք, ճիշտ ասած, ես հաղորդման գալուց առաջ, քանի որ դասավանդում էի եւ բավական էներգիա ծախսեցի, հետո մի փոքր ընթրեցի եւ միանգամից ուզում էի քնել, մեքենայի մեջ 5 րոպե կարողացա քնել, խորը քնել, բայց այդ զգացողությունը կար։ Հիմա արդեն ինձ ավելի թարմ եմ զգում այս կետերը սեղմելուց հետո, ուրեմն հիմա առավել եւս կթարմանամ։ Ուրեմն ձեր եղունգով սեղմում եք այս ֆիլտրումը, սա կոչվում է ֆիլտրում, եւ այստեղ երբ որ դուք սեղմում եք, ուրեմն սեղմեք, բայց այնպես սեղմեք, որ ձեր սեղմելու ժամանակ դուք քթի եւ վերին լինդի, այս վերին ծնոտի լինդին սեղմեք։ Սեղմեք այդ լինդին եղունգով, եւ այս սեղմելու ընթացքում այնակ ինձ մոտ այսպիսի պուլսացիոն ցավի զգացողություն է լինում։ Եվ երբ որ սա սեղմում եք, դու կարող ես նաև այստեղ զգալ ինչ-որ բան, ինչ-որ ցավեր, որովհետև գիտեք, ներվային սիստեման եւ չինական կանալները մի փոքր նաեւ ունեն տարբերություններ։ Շատ դժվար է, համենայն դեպս դեռևս չկա աշխարհում որևէ մի մարդ, որը ամբողջությամբ կարողանում է նկարագրել այս չինական կանալները, բայց հաճախ դրանք ուղեկցվում են արյան անոթների, ներվային համակարգի տարբեր ճյուղերի, բայց նաեւ այլ տեսակի հետաքրքիր կապեր կան, ինչպես որ ասենք դուք միտեղ քորում եք, ենթադրենք փորձեք սեղմել եղունգով, ասենք ձեր ոտքի մատերի արանքը, ասենք այսպես սեղմեք, եթե դուք ձեր բութ մատի եւ երկրորդ մատի արանքը այսպես սեղմեք այս հատվածը, ապա ամիջապես լարթի շրջանում ինչ որ մի բան կզգաք այս վերևի հատվածում։ Դա մի փոքր դեռևս դժվար է բացատրել մեր հասկացած անատոմիական կապերով, բայց բնականաբար այդպիսի բաներ կան։ Ուրեմն մենք հիմա ծածկեցինք այս ֆիլտրումը, քթի կողքերը, այդ օսկրի տակը, աչքի մեր հոնքերի մեջտեղը, հոնքերի շուրջը, ակնակապիճի վերևը, ներքևը, նրա շուրջը, այս 1/3-ը, այս անկյունը։ Հիմա կա եւս մի շատ կարեւոր կետ, որը ընդհանրապես շատ կարևոր եւ ալերգիաների ժամանակ է, եւ ատամնացավերի ժամանակ, եւ գլխացավերի, եւ սինուսիտների ժամանակ, եւ բազմաթիվ այլ ուրեմն պրոբլեմների ժամանակ օգտագործվում է մենակ, եւ օգտագործվում է մյուս կետերի հետ միասին։ Դա այս հոգուն է, հեգու, հոգու, սա բութ մատի եւ ցուցամատի արանքում գտնվող այս կետն է։ Եթե դուք այսպես փակեք ձեր ձեռքը, կտեսնեք, որ այստեղ երբ բթամատը ավարտվում է եւ մոտենում է ցուցամատին, որտեղ որ իրենք հանդիպում են, այսպես թմբիկ կա, այդ թմբիկի շրջանում է, ինչ որ ես ասում եմ, դու կարող եք բութ մատով սեղմել այդ թմբիկը, կամ կարող եք ցուցամատով սեղմել այդ թմբիկը, եւ այդ թմբիկի շրջանում սեղմելով կարող եք նորից շունչ քաշել եւ կամած-կամած սեղմելով շրջանաձև շարժումներով կարող եք սեղմել, այս սեղմեք հիմա, հետո կարող եք մի 3 րոպե թողնել եւ հանել մատը, եւ նույն բանը կարող եք անել մյուս կողմի վրա։ Ընդհանրապես աշխատեք, եթե ինչ որ մի բան անում եք, ասենք եթե ֆիլտրումից բացի, այսինքն եթե մեկ կետ է, սիմետրիկ չէ, երկու կողմերում չէ, այլ միջագծում է գտնվում կետը, ապա բնականաբար մի ձեռքով կարող եք անել, բայց եթե դուք անում եք ինչ որ մի բան, որ երկու կողմերում կան, միշտ աշխատեք երկու կողմերը միաժամանակ անել, որովհետև այսպիսով դուք բալանսավորում եք աջ եւ ձախ կողմերը։ Եվ հիմա կա յոգայի մի վարժություն, որը
երևի յոգայով զբաղվող բոլոր մարդկանց գոնե հուսով եմ, որ նրանց սովորեցրել են։ Համենայն դեպս իմ հայրը, երբ զբաղվում էր յոգայով, նա 27-28 տարի իր զոհվելուց առաջ, ասենք, այդպես միշտ զբաղվում էր յոգայով, և նույնիսկ իր զոհվելուն մի ժամ առաջ ևս իր վարժությունները կատարեց, շատ այդպես, գիտեք, իսկապես յոգան գնահատող և ճիշտ ընկալող մարդիկ միշտ էլ ուրեմն հետևողական ձևով զբաղվում են, և շատ ավելի հավասարակշռված մարդիկ են, էլ չեմ ասում մնացած բոլոր ուրեմն լավ երևույթները, որ կարող է յոգան մարդկանց տրամադրել։ Ուրեմն այսպիսի մի վարժություն կա նաև սինուսիտների հետ կապված, և սինուսները դատարկելու հետ կապված։ Ուրեմն եթե դուք լեզվով, լեզուն այսպես բարձրացնում ենք բերանի մեջ, և լեզվի ծայրը, ամբողջ այս ծայրը, ծայրով սեղմում ենք մեր վերին ըմպանի, վերանի մեջի վերին հատվածը, առաստաղի, ոչ թե ըմպանի, այլ առաստաղի մեջ տեղում։ Հիմա որ դուք այսպես ձեր լեզուն հետ տանեք և փորձեք գտնել այդ կետը, հիմա չեմ կարող դա անել և խոսել, բայց ուրեմն փորձեք գտնել այդ կետը, սեղմեք այդ կետը մի 20 վայրկյան, միևնույն ժամանակ պետք է այս երկու կետերը, որ կան, այս երկու կետերը, որ խոսեցինք, այս երկու կետերը, սեղմեք այդ երկու կետերը ևս։ Ուրեմն այստեղ ոսկոր ունենք, կոչվում է վոմեր։ Երբ դուք սեղմում եք այս երկու ոսկորներին, և ներքևից էլ ձեր լեզվով սեղմում եք, այստեղ առաջանում է ռեակցիա, և նույնիսկ կարող եք զգալ մի 20 րոպե սեղմելուց հետո, ուրեմն լեզուն դրեք այդ առաստաղի մեջ տեղը, և երկու մատերով էլ սեղմեք այստեղ ձեր աչքակնակապիչների այս հատվածում, սեղմեք, ես չեմ կարող 20 վայրկյան անել, ես պետք է խոսեմ, դուք շարունակեք սեղմել լեզվով, միաժամանակ սեղմում եք պատը, առաստաղը, վերին առաստաղը, և սեղմում եք ձեր ակնակապիչների կողքը, քթի արմատի մասում։ Այդ 20 վայրկյան սեղմելուց հետո թողեք, մի 10 վայրկյան թողանցնի, կրկնեք նորից, և դուք կզգաք հիմա ինձ մոտ, թեկուզ և կարճ ժամանակով ես այս բաները անում եմ, ես զգում եմ, որ իմ քթի խորոչի հետևում, ըմպանում արդեն սկսվում է լցվել այդ արտադրությունը, որովհետև եթե նույնիսկ չունես պրոբլեմներ, ապա ուժեղանում է լորձաթաղանթի արտադրությունը, և պետք է հասկանանք, որ այս լորձաթաղանթը իր իմաստ ունի, բնականաբար ես միշտ փորձում եմ ասել, որ Աստված մեզ, ով էլ որ ստեղծել է, Աստված կասենք, ստեղծարարը կասենք, ով էլ որ մեզ ստեղծել է, ավելորդ ոչ մի բջիջ չի տեղադրել մեր մեջ, ուրեմն ամեն ինչ, ինչ որ ունենք, մեզ պետք է, և ինչ որ արտադրվում է, դա ևս մեզ պետք է։ Երբ բալանսն է խանգարվում, շատ ենք արտադրում կամ քիչ ենք արտադրում, այդ ժամանակ է, որ պրոբլեմ է առաջանում։ Ուրեմն երբ լորձաթաղանթները կան մեր շնչառական համակարգում, իսկ սինուսները կազմում են շնչառական համակարգի մի մասը, լորձաթաղանթների աշխատանքներից մեկը նաև այն է, որ նրանց մեջ այսպես բանտարկվեն, գերի ընկնեն, այսպես ասած փոսը ընկնեն, խցանվեն բակտերիաները, թույները, փոշին, իսկ փոշին ինքը բակտերիաների կրող է հանդիսանում, և այս բոլոր բաները մնան այդտեղ, չգնան խորքը, չգնան ավելի խորը, որպեսի հիվանդություններ չառաջացնեն։ Դրա համար մեր տոնզիլները, մեր լիմֆատիկ համակարգի գեղձերը բերանի խորոչում, մեր լորձաթաղանթը, դրանք բոլորը մեր պաշտպանողական համակարգի մասն են կազմում, և այդ պատճառով լորձը պետք է արտադրվի, պետք է մաքրվի, մենք կարող ենք առավոտները կամ երբ որ պետք է իհարկե մաքրել, ազատվել, բայց իհարկե քտըմպանի հետևով ևս գնում է, և եթե կուլ ենք տալիս, պրոբլեմ չկա, մեր ստամոքսի հյութերը կարող են շատ հանգիստ դրանք մաքրել և պրոբլեմներ չառաջացնել։ Իհարկե միայն այն դեպքում, երբ ինչ-որ մեկը տարապում է տուբերկուլոզով, իհարկե ավելի լավ է, որ ինչ-որ դուրս է գալիս հազ ընթացքում, դա թքել
իհարկե դուրս հանել, որովհետև կա նաև տուբերկուլոզի աղիքային տեսք, այսինքն դու չես ուզում, որ տուբերկուլոզ հարուցող բակտերիաները գնան դեպի ավելի խորիչն է։ Ինչ որ է, հիմա մենք տուբերկուլոզի մասին չենք խոսում։ Այսպիսով, ուրեմն, ես փորձեցի ձեզ մի փոքր օգնած լինել, որ դուք եթե ունեք, բացի դրանից, գիտեք, այս կետերը նաև նպաստում են ընդհանրապես շնչառությունը լավացնելու, հոտ ավելի լավ կարողանալու հոտերը ուրեմն ընկալել, քիթը եթե խցանված վիճակում է բացվում է, այս բոլոր կետերը միայն սինուսիտների ժամանակ չէ, որ օգտագործում ենք։ Այնպես որ շնորհակալություն, որ դուք լսեցիք այսօրվա հաղորդումը, ես ուզում եմ հաղորդման վերջում մի հայտարարություն անել, այսպես ասենք, իմ ընտանիքին շատ հարազատ մի ընտանիք կա այստեղ Լոս Անջելեսում, որոնց մասին դուք շատերը վստահ եմ, որ տեղյակ եք, Աթանյանները, Վլադիմիր Աթանյանը և իր որդիները, որոնք ունեն արվեստի ստուդիա Գլենդել քաղաքում, ես ուզում էի ասեի, որ նրանք ինձ համար շատ հարազատ մարդիկ են և նրանց տղաները, մենք միասին ենք մեծացել, իմ եղբայրը և ես մեծացել ենք Աթանյանների ուրեմն հետ միասին, մեր ծնողները ընկերներ են եղել և փաստորեն մեզ կապում է մոտարապես 45 տարվա ընկերություն, այսպես ասած, ծանոթություն և ընկերություն։ Նրանք ներկայացրել են մի հետաքրքիր ուրեմն աշխատանք City of Los Angeles-ին, հիմա բացատրեմ ինչումն է հարցը։ Լոս Անջելես քաղաքի քաղաքապետարանը, հավանաբար շատերդ գիտեք, հատկապես նրանք, ովքեր ապրում են Հոլիվուդում, գիտեք, որ Վաննես քաղաքի և 101 freeway-ի, որտեղ որ այդ հանդիպում են, այդտեղ իհարկե սկսվում է Little Armenian, և այդ հատվածում քաղաքը այսպես կոնկուրս էր հայտարել, թե ինչպիսի հետաքրքիր հուշահամալիր կարելի է կառուցել որևէ մի ինչ-որ արցան կամ որևէ ինչ-որ մի հուշահամալիր, որը լինի որպես մուտք դեպի փոքր Հայաստան, դեպի Little Armenia, և բազմաթիվ պրոյեկտներ կային, և այդ պրոյեկտներից մեկը ներկայացվեց Աթանյան ընտանիքի կողմից, կոչվում է Դարպաս և Կարպալ և Կարաս, լրիվ հայկական ուրեմն տուֆի հայկական բարձրականդակի տեսքով կամար է, դարպաս է, և առաջն էլ Կարաս է, իսկ ովքեր գիտեն Աթանյանների ստեղծագործական տաղանդին, բնականաբար պետք է վստահ լինենք, որ այդ աշխատանքները շատ հետաքրքիր են, ես ինքս տեսել եմ այդ աշխատանքի մակետը, շատ գեղեցիկ է, ինչ էի ուզում ասել, ուրեմն վերջին ֆինալիստները 5 հոգի են, և շատ ցավալի կլինի, որ մեր հայազգի Աթանյանը, Աթանյանները չկարողանան այս կոնկուրսը, այս մրցանակաբաշխությունը, ոչ թե մրցանակաբաշխությունը, այլ այս ուրեմն մրցակցությունը հաղթել, այնտեղ կան ոչ հայ մարդիկ, ովքեր ներկայացրել են, իհարկե այդ 5-ից ընդամենը ինձ դուր են գալիս 2-ը, ճիշտն ասած, բայց 2-ի մեջ ես կցանկանայի, որպեսզի դուք կարողանաք ձեր ընտրությունը կատարել, և կարևորն այն է, որ Լոս Անջելես քաղաքի քաղաքապետարանը մարտի 25-ին, այսինքն կիրակի օրը, շաբաթ թե կիրակի օրը, ես պետք է հիշեմ, դա փաստորեն մարտի 25-ն է, այսօր 21-ն է, 2-3-4-5, ամսի 25-ը շաբաթ օր է, ուրեմն մարտի 25-ին առավոտվա ժամը 10-ից մինչև 12-ը, եթե չեմ սխալվում, կոչվում է Hollywood Banquet Hall, Hollywood-ի բանկետային հոլում, Hollywood Banquet Hall, հասցեն, պիտի խնդրեի, որ գրեք, 5214 Sunset Boulevard, 5214 Sunset Boulevard, այս Hollywood Banquet Hall-ում հանդիպում է կազմակերպել բնակչության հետ, և բնակիչները դուք կարող եք գնալ այնտեղ և ձեր կարծիքը հայտնել, թե այդ 5-ից որ մեկը պետք է տեղադրվի այդ Վաննես և 101 Freeway-ի այդ անկյունում, որտեղ որ հանդիպում են 101 Freeway-ը և Վաննեսը։ Գիտեք, իհարկե ցանկալի կլիներ, որ հայի աշխատանքը լինի, որովհետև բացի դրանից, որ ինքը շատ գեղեցիկ է և հայկական է, ամբողջ իմաստը հենց
Դա դարպաս դեպի Little Armenia գաղափարն է այստեղ իշխում, այնպես որ խնդրում եմ, բոլորդ, որ կարող եք այնտեղ գնալ, նորից կրկնեմ 52-14 Sunset Boulevard, Hollywood Banquet Hall, այդ շենքի ներսում քաղաքապետարանը, նախ պիտի ցուցադրվեն այդ մակետները, որովհետև դեռ ընտրված չէ, եւ բնականաբար եթե դուք ձեր ձայնը բարձրացնեք եւ արտահայտվեք եւ խոսեք, ասենք, Աթանյանների կոնկրետ աշխատանքի մասին, բնականաբար քաղաքապետարանը հակված կլինի, որ այդ պրոյեկտը շահի եւ նրանք կընտրեն դա եւ կկառուցվի մեր Աթանյանի ուրեմն ընտանիքի ստեղծած աշխատանք այնտեղ, որը կմնա որպես դարպաս դեպի Little Armenia։ Ինչև է սա իմ հասարակական աշխատանք այսօրվա, հուսամ ինչ-որ մի օգուտ ստացաք այսօրվա հաղորդումից, կհանդիպենք մյուս շաբաթ։ Իսկ եթե ուզում եք գալ ինձ մոտ բուժվելու, եթե ուզում եք, որպեսի ես ձեզ կոնսուլտացիա անեմ, որպեսի ձեր, եթե ուզում եք ինչ-որ վիրահատություն պիտի արվի ձեզ հետ եւ դուք վստահ չեք եւ լավ չեք հասկանում, ձեզ կարիք կա կոնսուլտացիա եւ այլն, զանգահարեք 818-515-3366 հեռախոսահամարով, ես ձեզ կպատասխանեմ, կվերցնեք ժամադրություն, կգաք եւ մենք կհանդիպենք։ Եվ շուտով ապրիլի 1-ից ես կսկսեմ աշխատել նոր կլինիկայում, հիմա այդ կլինիկան պրոցեսի մեջ է, որը գտնվելու է Burbank Boulevard-ի եւ Woodman Avenue-ի Խաչմերուկում, այսինքն իմ տնից ընդամենը 1 րոպե քայլելու ճանապարհի վրա։ Դե ինչ, Աստված ընձեզ, առողջ եղեք, ստեսություն, մինչև նոր հանդիպում։